Մենք գիտենք, որ ամենատարածված խնդիրները երեխաների մոտ հենց սուր շնչական վարակներն են, որոնցից ամենատարածված ախտանիշը հազն է։ Եվ բոլոր մայրիկները, բոլոր տատիկները ամեն ինչ անում են այդ հազը բուժելու համար։ Եվ այստեղ ուզում եմ հորդորել, եւս մեկ անգամ կոչ անել, որ ուշադիր լինեն եւ երբեմն պետք չէ ընդհանրապես բուժել ամենաառաջինը, հա, այսինքն բժշկության ամենակարևոր պատվիրանը մի վնասիրն է, եւ ես կուզենամ, որ բոլոր եւ մայրիկները, եւ ծնողները, եւ բարեկամները, հարազատները հետևեն հենց այդ պատվիրանին եւ շատ հաճախ անվնաս ախտանիշը չփորձեն բուժել։ Նույն հազը միշտ չէ, որ պահանջում է բուժում, եւ ամենակարևորը սխալ չբուժեն, չօգտագործեն խորխաբերներ, որոնք նպաստում են հիվանդության էլ ավելի վատ տարածմանը եւ շատ հաճախ, եթե վիրուսը պետք է անցներ մի քանի օր օրում ինքնուրույն, նույն այդ դեղորայք ստանալու պարագայում բարդանում է, բարդություններ են զարգանում, թոքաբորբներ եւ բրոնխիտներ։ Այսինքն միշտ հիշեք, որ ինչ որ մի բան բուժելուց առաջ պետք է իմանալ, արդյոք դա պետք է բուժել, թե ոչ,